Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն իդեալ, ձեռք բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Պարոն Սիմոնյան, օրերս Չեխիայի Հանրապետությունում պաշտոնական այդ շրջանակներում ազատության ռադիոկանին հարցազրույց եք տվել ու մեջբերում, ասել եք հարձակվել Ղարաբաղի վրա եւ Հայաստանի տարածքները օկուպացնել տարբեր բաներ են իրավունքի տեսակետից։ Ադրբեջանն արեց Ղարաբաղում մի գործողություն, որի տակ ինքն ուներ առնվազն 3-4 ՄԱԿ-ի բանաձև։ Իհարկե դատապարտել եք պատերազմը, ամեն դեպքում։ Ճիշտ ասած, ՄԱԿ-ի բանաձևերի մասին ընդհանրապես անցնող երևի 2-10-ամյակում հիմնականում երբ որ խոսում է, դրա պատասխանները կային Ադրբեջանի կողմից։ Մտածում եի, ախր մեր ազգային ժողովի արտաքին կապերի վարչության պետը Տիգրան Սերանյան փորձառու դիվանագետ է, դժվար նման թեզ խորուրդ տար ձեզ։ Ի վերջո այդ հիմարագույն թեզը, որ Ադրբեջանը լեգիտիմ իրավունք ուներ, քանի որ ՄԱԿ-ի բանաձևեր ուներ, ով է խորուրդ տվել ձեզ։ Նախ ասեմ, որ հարցը չի վերաբերվում օրակարգին եւ ես կարող եմ նրան չպատասխանել, բայց հարգանքով վերաբերվելով ձեզ կպատասխանեմ, որ Արցախի Հանրապետությունը չէիք ճանաչում որպես անկախ պետություն և թողնում էիք Արցախը որպես Ադրբեջանի կազմ։ Երբ որ վարչատարածքային բաժանման մասին օրենք էիք քննարկում և ընդունում անձամբ ձեր կուսակցությունը, դաշնակցությունը, և նշում էիք, որ դա Ադրբեջանն է, բա ի՞նչ էիք անում։ Խոսքը գնում է լեգիտիմ իրավունքի մասին, և որևիցե նոր բան իմ ասացի մեջ չկա, իսկ ինչ վերաբերում է ձեր մեկնաբանությանը, թե որն է հիմարություն, որն է ճիշտ, պատմությունը կարծում դրա պատասխանը տվեց։ Արձագանք, բայց խնդրում եմ, պարոն Մանկյան, բանի չվերացենք, էլի, սա ես ճեպազրույցի դուրս չեմ եկել, ձեր լրագրողներին կխնդրեք ինձ կհարցնեն եւ կպատասխանեմ, մնացածը վերաբերվի օրակարգին, խնդրում եմ սրանով վերջացնենք բանավեճը։ Արձագանք, ես որպես ազգային ժողովի նախագահ իրավունք ունեմ հարց տալու եւ տալիս եմ, ժողովրդական խոսք ասում է, «Я правива, ты пробалва»։ Հիմա այդ որ Արցախը չէին ճանաչել, բան, այդ ամբողջ պատմության մեջ, այդ չճանաչած Արցախում, Աղդամում, Նռներով կրկնում է, ՄԱԿ-ի բանաձևերը չի վերաբերվել Արցախի կարգավիճակին, հրադադարի խախտում, հրադադարի հաստատման, ռազմական գործողությունների դադարեցմանն է վերաբերվել։ Դրա մասին է ՄԱԿ-ի բանաձևերը որևէ կիսալիգիտիմ, նույնիսկ աննշան Ադրբեջանին որևէ իրավականին չէին տալիս Արցախի վրա հարձակվելու եւ Արցախի օկուպացիայի համար։ Դուք ուզում եք հիմա մենք ստեղ զբաղվենք ՄԱԿ-ի բանաձևի քննարկմամբ։ Եկեք զբաղվենք։ Եկեք նստենք տողարտուղ, նայենք, տեսնենք, թե ինչ ձևակերպումներ են այնտեղ դրված։ Եկեք տեսնենք կոնտեքստի մեջ իմ ասածը ինչ է նշանակում։ Ես հասկանում եմ, որ կարելի է ինչ որ մի բառից կախվել եւ այդ բառի շուրջ ինչ որ հարց կառուցել կամ ինչ որ թեզ կառուցել, փորձել ինչ որ բան ապացուցել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տարածքը, ինչի մասին մենք խոսում ենք, միջազգայնորեն ճանաչված Ադրբեջանի տարածք է եղել եւ կա։ Եվ հիմա մի հատ ստեղից գանք, մի հատ այս կողմից գանք, մի հատ ասենք, բայց հիմնական սկզբունքը սա էր։ Երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չէի խանգարում, չնայած ви тоже пробалвана։ Ես ձեզ չէի խանգարում։ Հիմա մի հատ այս կողմից գանք, մի հատ այս ձևի ձևակերպում տանք։ Հետո ասենք, բայց այդ որ դուք ասել եք, ես ինչ ժամ առաջ ա եղել։ Վերածում ենք քննարկման, պատրաստ եմ եղել միշտ քննարկման, բայց այդ քննարկումը դուք այդտեղ բազմիցս ծավալել եք տարբեր ֆորմատներով եւ բազմիցս տապալվել եք։ Գրանցված եք ներողություն։ Գրանցված չեք, չէ՞, դա լրեք խնդրում եմ։ Լրեք խնդրում եմ, դուք գրանցված չեք։ Նա այստեղ վեճ։ Ասում դուք գրանցված չեք, ձեր խոսքը լեգիտիմ չի հիմա։ Լրեք։ Հարգելի գործընկերներ, ոչ ոք երբեք ոչ միտեղ չի ասել, որ ագրեսիան լեգիտիմ է։